Եվս մեկ միջազգային մրցույթից մեր սաները վերադարձան հաղթանակներով, ոսկե և հարցաթե մրցանակներով։ Խոսքը Little Miss United World 2019 միջազգային հեղինակավոր մրցույթի մասին է, դա նորաձևության շաբաթը իրականում, այստեղ մասնակցություն են ունեցել Լյուսի Ջանվելյանը և Ինեսը Պալոյանը, ովքեր մեր տաղավարում են։ Այսօր Top Model Հայաստան ազգային ասոցիացիայի գործադիր տնօրեն Լուսնե Բաղդասյանը նրանց հետ միասին մեր տաղավարում է ու կպատմի այս մրցույթի մանրամասների ու նաև ոչ միայն այդ մրցույթի ինչքան հասկանում եմ, որտեղ այս ամենը մի մրցույթից հավաքել ու բերել հնարավոր չէր։ Բարի Լույս, ինչպես եք։ Բարի Լույս, շնորհակալություն, շատ լավ, մանավանդ մեր ամենասիրելի հանրային հեռուստաընկերության եթերում գտնվելիս այս ուրախ լուսավոր տաղավարից ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հանրային հեռուստաընկերությանը և ձեր ստեղծագործական խմբին։ Տրամադրությունը շատ բարձր է, շատ ուրախ, որովհետև մենք վերադարձել ենք և միջազգային մրցույթից, և Մոսկվայում նորաձևության շաբաթից։ Հոկտեմբերի 2-ից 8-ը մենք Իսպանիայի Կանարյան կղզիների Տեներիֆե քաղաքում մասնակցում ենք Little Miss և Mr. United World մրցույթին, որտեղ իսկապես շատ ներկայանալի էր ամեն ինչ, և մենք շատ հպարտ ենք, որ մասնակցում ենք նմանատիպ նախագծի, որտեղ կային աշխարհի 60 երկրներից մասնակիցներ և աշխարհի 30 երկրներից միջազգային ժյուրիի անդամներ, որտեղ իսկապես Հայաստանը ներկայացնելու համար հպարտություն ասվածը շատ քիչ է։ Բայց նմանատիպ մրցույթներին ընդհանրապես պետք է երկար պատրաստվել, այսինքն վաղորոք հայտնի են լինում մրցույթի թե պայմանները, թե առաջադրած խնդիրները, որոնք որ պետք է լուծել։ Բնականաբար մենք մրցույթը անցկացվում էր արդեն 19-րդ անգամ։ Հայաստանը ամեն տարի շատ պարտաճանաչորեն և բարձր պատրաստվածությամբ մասնակցում է մրցույթին։ Մենք ազգային Top Model Հայաստան ազգային ասոցիացիան ազգային տնօրենն է և բացառիկ ներկայացուցիչը այս մրցույթի, որը գրանցված է համաշխարհային միջազգային բազայում, և բնականաբար մենք ներկայանում ենք մեծ պատրաստակամությամբ։ Մենք մոտավորապես 1 ամիս և ավել կատարել ենք մեր ընտրությունը, ընտրել ենք Ինեսային և Լյուսին, և իսկապես լավ ենք ներկայացել, երևի տեսանյութերը կամ երեխաները իրենք ինքներն էլ կփորձեն ձեզ ներկայացնել, թե ինչպիսի զգացողություններ են ապրել, ինչ են ունեցել, և ահավահասիկ ամենակարևորը մեր մրցանակներն են, որ Լյուսին որպես միջազգային տաղանդ, մրցույթը բաղկացած էր 2 փուլից, միջազգային տաղանդ կարող էին ներկայանալ մասնակիցները և միջազգային մոդել։ Ինեսան ներկայանում էր որպես միջազգային մոդել, որտեղ արծաթե մրցանակի արժանացավ, իսկ Լյուսին որպես միջազգային տաղանդ իսպանական պարով ներկայացավ և արժանացավ գրանպրի մրցանակի։ Եկեք մի փոքր ծանոթանանք երեխաների հետ, խնդրում եմ ներկայացեք, քանի տարեկան եք, ինչով եք զբաղվում, ինչ հետաքրքրություններ ունեք։ Ես Լյուսին եմ, 11 տարեկան, փոքր ժամանակվանից դեռ գնում եմ սպորտային պարերի և մոդելային kids fashion-ների, և շատ եմ սիրում դա։ Պարերը թե նորաձևություն։ 2-ն էլ։ Բայց դեռ կողմնորոշվելու ժամանակ չկա, 2-ն էլ մասնակցում ենք, 2-ն էլ հաղթում։ Այո, 2-ն էլ հաղթում, կարևորը դա։ Իսկ նորաձևության քեզ հատկապես ի՞նչն է գրավում նորաձևության մեջ, և օրինակ այսօր ի՞նչն է համարվում նորաձևը։ Աշուն է, խորը աշուն է արդեն, ի՞նչն է աշնանային գույները և նորաձևությունը փոքրիկ երեխաների համար։ Որոնք են դրանք։ Ինձ թվում է… Խորհուրդ եմ հարցնում, գիտես։ Չգիտեմ, երևի կարմիր… Կարմիր գույնն է սիրում, օրինակ հագուստի մեջ։ Ես կարմիրն եմ սիրում։ Եվ գույները տրամադրություն են ստեղծում։ Այո, համաձայն եմ։ Իսկ Ինեսա, դու քանի տարեկան ես։ Ես 8 տարեկան եմ, ես 4.5 տարեկանից գնացել եմ Փարի։ 4.5։ Հա, 4.5։ Եվ գնում եմ երգի։ Երգի։ Ինչ երգեր ես երգում։ Իմ աղավնի, շնորհավոր… Ես ուզում եմ, որ իրենք խոսեն միջազգային մրցույթից, իրենց ընկերներից։ Ես էլ էի ուզում այդ հարցը տալ, ինչպես, որ առաջին անգամ իմացաք այս մրցույթի մասին, ում հետ կիսվեցիք այդ մասին, ինչ զգացողություններ եղավ ձեզ հետ, ձեր ընկերներին ասացիք դրա մասին, թե առաջինը ասացիք մամային օրինակ։ Առաջինը մայրիկս իմացավ, հետո նոր ինձ ասեց, ես շատ ուրախացա, որ մասնակցելու եմ այդպիսի մրցույթի,
Իսկ ընդդեմ մրցույթի տեղից ընկերներ կան, որոնց հետ շփվում եք մինչև հիմա կամ այնտեղ հասցրեցիք ընկերանալ։ Այո, այնտեղ հասցրեցինք ձեռք բերել բազմաթիվ ընկերներ, որոնց հետ մինչև հիմա շփվում ենք դեռ սոցկայքերով եւ այլ։ Դու ել ունես սոցկայքերում հաշիվ։ Հա, Ինեսա։ Մայրիկի էջով մեկ-մեկ Ինեսան փորփրում է, չէ՞, Facebook-ը, կարծում եմ, որովհետև գրվում են, ասեք, որ ազգի ներկայացուցիչների հետ էիք մտերմանում, ինչպես էին անցնում ձեր փորձերը։ Մեր փորձերը անցնում էին շատ հետաքրքիր, մենք այնտեղ ընկերացանք տարբեր ազգի մարդկանց հետ, եւ ամենաշատը մեզ դուր եկան Ուկրաինայից եկած երեխաները։ Որովհետև շատ ընկերասեր էին։ Այո։ Ինեսան ում հետ ծանոթացավ, մտերմացավ։ Այո, հենց Ինեսա։ Տիկին Բաղդասարյանը բաց չի թողել որևէ մանրամասն, այնպես որ այստեղ փլստալ չկա։ Պետք է պատասխանենք բոլորը։ Ինչ շատ պատկերացրեք, նորմալ չէին տիրապետում եւ ռուսերենին եւ անգլերենին, բայց երևի գոյություն ունի մի լեզու, դա մանկության լեզու։ Երեխաների լեզու։ Ինչ ասում, այո, որ շփվում են, չեք պատկերացնում, ես կողքից նայելով ինչքան սեր էի զգում, ինչքան մտերմություն էի զգում այդ շփումից ու հասկանում էին իրենք մեր տեսանյութերը։ Բայց մրցակցության գաղափարը արդեն կա երեխաների։ Մրցակ ոչ, ինչով է տարբերվում այս պրոյեկտը դա մնացած մյուս, սա գեղեցկության մրցույթ չի, այստեղ չկան հաղթողներ, պարտվողներ, չկան գեղեցիկ եւ ոչ գեղեցիկ երեխաներ, ես բազմիցս ասել եմ, միշտ ընդվզել եմ, այ մեր ազատ գոտին մենք այսօր հիշեցինք, այստեղ նշեցի, մասնակիցները ներկայանում են որպես ինտերնացիոնալ մոդելներ եւ ինտերնացիոնալ տաղանդներ, բոլորը համապատասխան իրենց պոտենցիալի արժանիքների ստանում են մրցանակներ, այն որ ասում են հեքիաթը ավարտվում է շատ գեղեցիկ եւ մնում են փայլում գույնս գույն այդ օրերը, այդ երազները։ Ես ուզում եմ մի փոքր մենք խոսենք փուլի մասին, այս գույնը։ Այնքան շատ բան կա խոսելու, պատկերացրեք, որ այ ազգային, ասեցիք, ես միանգամից հիշեցի մեր ազգային հյուրասիրության օրը այդ մրցույթում, քանի որ կային յուրաքանչյուր օր ինչ որ ձևով ներկանում էին մասնակիցները, փոքրիկ ինչ որ մրցութային փուլ անցնում էր։ Մի օր հատուկ նվիրված էր ազգային փուլին, այսինքն բոլոր ազգերի ներկայացուցիչները ներկանում էին իրենց ազգային տարազներով եւ ազգային շատ համեղ ուտեստներով սեղաններ էին պատրաստում, հյուրասիրում էին մյուսներին, չեք պատկերացնում ինչ աժոտաժային, ինչ գեղեցիկ Լյուսին ու Ինեսան են պատրաստել, թե իրենց մայրիկները։ Մենք բոլորով իրենք էլ նվերներ էին պատրաստել բոլոր մասնակիցների համար եւ մեր փոքրիկ Հայաստանը խորհրդանշող փոքրիկ նվերներ էին, բոլոր մասնակիցներին իրենք բաժանեցին, հենց իրենք էլ հագնված էին գեղեցիկ ազգային տարած, հատուկ մեր դիզայների կողմից կարված, որի համար ես շնորհակալ եմ Քնքուշ Մալխասյանին, որովհետեւ իրոք տարածը շատ գրագետ էր եւ դա գնահատվեց միջազգային ժյուրիի կողմից, շատ գրագետ, ճիշտ կարված տիպիկ հայկական տարած։ Իս նրանց հակոստ ինչի մասին է խոսում, նրանք այնտեղ պարել են, ինչ պարեր են պարել։ Ես նշեցի ինտերնացիոնալ եւ մոդել եւ ինտերնացիոնալ տաղանդ փուլում ներկայացան, տաղանդում իրենք պարեցին, մենք որոշեցինք իսպանական պար պիտի պարեն եւ զարմացնեն, այդպես էլ ստացվեց, բոլորի կողմից շատ սիրվեց իրենց պարերը, որի համար արժանի մրցանակները ունենք։ Ես ուզում եմ նաև խոսել, որպեսի ժամանակը բնականաբար շատ սեղմ է, ուզում եմ խոսել Մոսկվայի նորաձևության շաբաթից, որ մենք վերջերս ընդամենը մի քանի օր առաջ ենք համագործակցություն եք սկսել։ Համագործակցություն կա Moscow Fashion Week այդ ընկերության հետ, երկու շատ հետաքրքիր դիզայներների ցուցադրության մասնակցեցին Լյուսին եւ Ինեսան, ես այնտեղ Մոսկվայի Գասինի Դվոր համալիրում էր անցկացվում միջոցառումը, այս երեխաների համար այդ պոդիումը, այդ դիզայներները, այդ հագուստները անկրկնելի տպավորություններ էին, մեր համագործակցությունը շարունակական կլինի եւ դիզայներների եւ այս նախագծի հետ, որը կարծում եմ մեր հայաստանյան որպես զարգացման ինդուստրիա նորաձևությունը եւս մեկ քայլ կլինի խթանելու համար մեր նորահայկական նորաձևությունը։ Բացի այս, մենք պատրաստում ենք նաև շատ հետաքրքիր նպատակներ, նախագծեր ունենք առջևում, նոր տարվա հետ կապված ամանորյա մեծ մանկական ցուցադրություն ունենք, շատ հետաքրքիր նախապատրաստական աշխատանքներ են արվում, ինչպես նաև Top Model Հայաստան մրցույթի նախապատրաստական աշխատանքներն են կատարվում։ Մի խոսքով պլանները շատ են եւ արդյունքում սպասում են դեռ նորանոր հաղթանակներ, աղջիկներին մենք մաղթենք հաջողություն, նորանոր մրցանակներ։ Հաջողություն երեխաներ։ Ժպիտ, ժպիտով, միայն հաղթանակները ժպիտով պետք է ձեռք բերեք։ Շնորհակալություն ձեզ այս մրցանակների համար եւ շնորհակալություն Արովեցյան, եղաք մեր տաղավարում ու կիսեցիք մեզ հետ մեր առավոտը։
մեր տաղավարում թագուհիներ են, մեր տաղավարում գերեզգուհիներ են եւ պարուհիներ են։ Եվս մեկ անգամ նրանց խոշոր պլանով ասենք ու ասենք ցտեսություն։ Ցտեսություն։